Մինչ են կանելու դարձի կա բրեսուր հայտնվան կողը մի բար սխմեմ մխմել է իրենդե։ Դե չենց թոմա դու որ տրակցրի, իշը տրակցնելուց հատ մի բան փինիր։ Գիտես ես կարա լինի վերջ հուսով եմ որտեն չէ այն ջար բարև բորոն շիրբորոնտներ ձրը դե բրավլ արդկի եմ ստուժոջան շարնակում ենք մեր ալ կարսները բրավլ թանում, բայց մա մենք գտնվանք ժորջան ինչ-որ ուրիշ տեղ դարսիք եսին ինչպես արձական կտաս ասին որտենք երկե շարցի ունա բան չասին բայց չինական պատի նման կարուցված կա ճոգի ինստա չինաստանում ենք ապա արի թռնենք վերև ինքի չգիտեմ օպա ա նու պրինցիպի հակա ոտենց որոնդ ավազա ուստինյայի մոտ ենք կողա մեր քաղաքին եկա մոտիկա օպա ապա լավ կել արեստը չկմբսնենք կաղա հելեն մեզ կիսեն ահա տեսա տեսա արի ուրեմն նեղ տուկ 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 Հակաոս բան են։ Ապե։ Հələ խփի ինձ դենա մետի ճուրոն է։ Ուֆի մերն։ Արիկ այստե։ Ահա։ Եկեք մեր հետևից։ Իսկ կլնի առանց ցավասնու խնդրում եմ գոնը։ Մենք ինչ ենք արած ես։ Ջա։ Ահա, լավ, օքեյ։ Guys, thank the gun։ Մենք եկեք հետևից ու բրթում եք առաջ։ Գնացեք որ ձեր հետևից գանք։ Լագիչնա։ Քիչ չէ։ Դարսիկա բեր մենակ առաջ մինգի կավատանքիս են, էլի ես չեմ ուզում մենք մեր քաղաքում չենք անում։ Գաչետով չէ թե։ Արա չէ, այդտեղ ուշին զոմը կան շող հենց որ տեսա։ Ուրիշ ինչ որո։ Որ հեն են բրավլերնի տներն են, այն դե ձեզ։ Օ՜, բարձրս։ Իշքան է դու։ Այ արստի արի խոսա։ Մեկը էս ինչ քաղաք, այս ինչ երկիր ա, բաբշ էս ինչ ա։ Էս էս ուր ենք, ան ի՞նչ ա ձեր։ Լավ, ավելավ այթեն գեւի մեր Չինաստանն ա, Չինաթաուն։ Օ՜, օքեյ, օքեյ։ Բայց գարսիկա մենք շատ հեռու ենք լավ եկան եթե անկերանք այսանք չակինակ չկայինք աչկա օ՜ բարև ձեզ գոդ էդ կինգ դամարջոբա մեջ թողեցին գանք ա օքեյ բարև ձեզ մեյտան վիլիկի կինգ այո ուրիշի շտուրա հը մի հատ կխփես քոթերով Արա էս բրանյավ վրես մնաց կես խպը Լոր չէ լխպի Մատ ենց կպեք պարոն տի Մենք ձեզ հասկացանք, դուք ստեի ամենա ուժեղն եք, դուք ստեի հասկացնենք, մենք խոնարվում ենք ձեր առաջ, այո, մեծն աստվեր, այո, ձեր ամնի ինչ, գուարդրիկո, ձեր ամնը չէ, ձեր ամնը չէ տաքրում, Ես մեծն Ace King-ն եմ, սպանել եմ դրակոնին հզորագույն։ Այդտեղ ես դե թակավրետ եմ խոսում դու դե կենթանի։ Դուք սպորա դրակոնին ասպանել դու պատկես մեզ դարսիք։ Երկեն, մի երկեն, ինչպես պուտուր ժամանակ մեզ լեգենդներ էին պատում Ace King-ի մասին, ով դրակոնին սպանելա։ Օրո հո։ Արա չմի կապիան։ Մենք ձեր չենք տվել, ես ամեն ինչ, ես ամեն ինչ բան արեցի։ So, Ace King, հազար նեղությունը ընկերոջ պավացք եմ էր, ինքը պրոստը մտաց մեր ինքը… Ա, դու անդորմալ չես ինձ իր սպանի։ Այդտեղա դու հասկալ բես մեկ ում դեմնենք է մի։ Չէ։ Արե ինպրետա հասկարցի։ Մենք վիլիկի կինգ էիսի դեմնենք, ով մի ուդարով մեր սկալար սպաներ, դու չտեցար վրեքներս կես խպը մնաց ընդամենը, դու պատկերպ ես դարսիք, դու... Արա արստեն է! Վիլիկի կարոլ, ուրեմն պատմեմ, ոնց ենք մենք սե հայտնվել, մենք չենք ուզենում, ոենք չենք ցանկանում ոչ մի վատ բան անել, մենք շատ միամիտ հայտնվեցինք ստեղ, մենք անցնում ենք կողով ու տեսանք ինչ-որ վիլիկի քաղաքա, ու որոշեցինք մոտեկանանք ջուր խնդրենք խոնարհվի. Ամոխնորեմ խոնարհ այդտեղ ես գիտեմ ոնց են կարորների հետ խոսում թակավորների մեծն այո մեծն էիս ուրեմն իմ կարծիքով էլ ինքը ձեր գուարդներից չի ճիշտ եմ
դարսիկն եմ մտնում։ Մի խոսքով, ես ձեր ընդգերանցունից կխնդրեի մի փոքրիկ ջուր իմ ու իմ ընկերոջ համար։ Դարսիկ, խնդրում եմ, դու իմ ընկերն ես, ու բրատ ենք մենք։ Արի պրոստը կայնի կողս, ոչ պան միարը համաձայն ես։ Ա, օքեյ, օքեյ։ Գնացեք ներկել։ Քինգ ես, բախում եմ, սակ լավ ասա ինչ էի դուսում, ասայիտ։ Ուրեմն ասի, քինգ ասկարամ միա կպնեմ ես դրակոնի կողին։ Ապե, խտրվեմ, արի, գորջ չունենք։ Ուրեսովա։ Եսի կնորձեցում էի սրան։ Կանգնեք, եկեք, ա, ու ինչ, ա, բասիկի չի ներքև, թե ինչ սխալուսա։ Ու, ես ինչա։ Պապեր, ես կվերցնեք։ Ես ինչ անեք։ Պապեր։ Ինձ է դուրել ինգեր։ Ես գենյուս ընտան, ես գենյուս ընտան եմ բարև։ Օրեանը։ Բարև գենյուս ընտան։ Անգերացել ենք մենք, տոշնիա հետը։ Հա, բդամար ես բարև։ Ապե ուրոտ նիտան այնք շուկե իշաբես։ Եթե ինչ-որ բան պետնի ցուս կտակ ես իմ կողմից թույլտվությունը։ Բայցի։ Արա ցուս այդը կպի մարդուն դու չես։ Կա վիլիկի կինգես, դու միայք անա լիքանայք, իմ ընկերը չէ, ես միշտ երազել եմ ձեզ հանդիպել ու ձեզ հենց ավտոգրաֆ խնդրեմ, որ ընդ երկե սուպը ես դրջը չգիտեմ մի կովա, մի խոսքով, եցի սենց մանով, որ բանը, ու ես շատ ուրախ եմ, որ դուք ինձ տվեցիք, այսօրվանից ես պատրաստ եմ ընդ միշտ խոնարվել ձեր առաջ, այո, և շատ ջուր, հա, խնդրում, խնդրում, հո, շատ մերսի առաք մենք, ժոչ են, իպրի սկայն սարվենք, շատ մերսի մեծան գուարդ ռիկո, այո, ես շատ ուրախ եմ, որ դուք կակ, իսկ հիմա թույլ կտակ գնալ ձեր երկրի աբիտացելների հետ ծանոթանալ, մի քիչ խոսալ, որովհետև ամեն դեպքում մեր համար շատ անծանոթ վայր է ու կուզենայի ավելի լավ ծանոթանալ այստեղ, ինչ ասիր, այո, բայց ձեզ կուղեցի գուարդ ռիկոն, օքեյ, օքեյ, մեծ են գուարդ ռիկո, կխնդրեմ ես ուղեկցել, այո, արի, արի, դարսիկ, արի, դարսիկ, խնդրում եմ մենակ, մեծ են գուարդը որն արանում հետ լավ կյալաջի իրանը, արա, դեմ ես հա պետք, եկեք, եկեք, շո, արի, արի, հաջող, թագավոր, արի, գնարսիկ, արի, արի, պետք են, ես, այ, նայք, ես ինչ ունեմ, լավներ, լավներ, հոպ, հոպ, ես, հա, հելը մետ կարամ քո թերի ուրոնը տենամ ռիկոն, Սարսիկ, մենակ չվեք ալաս պրացնես։ Չէ, տավալ նայմ եմ։ Իչքանը։ Գիտես, 73։ Իչքան։ 73։ Կտիք, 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 դիմիսիոն ասպորդ։ Իս բրոնյան կարամ նայմ, թե չի կարելի բրոնյան նայմ։ Դուք հասկան մեկ, էլի մենք բուծիշիստվին իգրենք։ Ո հիսա կցեց, լենքոմ։ Դսաց ինչ հաստավ։ Լսի, ու նայրում։ Շա շնորակալություն։ Դարսիկ, աղբերական, հետ դու։ Չէ։ Հակնեմ նայմ, հակնեմ նայմ։ Ուրույն սիրունեմ, ժողորդը, ծոպել նայն սիրունեմ։ Դարսիկ, լխպի քոթրով։ Իմ թրով։ Իրեք խպը։ Բրանյանը տուգվես, գրավիտրանի տուրը հելը մոտըտը, հա? Արա, հա, դիպ մոտըց մենած ես ինչ անեմ, լավ, ուրեմն, լավ, ես չի վեկալ ենք ամեն դեպքում, մեր ապավոլթյան համար, դե եկ էլ է գուարդրիկոն խտրում եմ, բրնեք դրան, չէ, կատեք է, սեմ, սեմ, բրնել եմ, կարանք բարնենք իրան ինձ է պաստոյք, բայց պասը խեք հպում, ես տեմ, ես, սյո, տարանք տները ծարձասեք, այո, այո, գիշտեղա է ոնց, ակ, չինածի մորձից գում է, որ հումորը վատ իրա այս եվ է հենց գուարդ ռիկոյ տուննա, ոնց տերմ եմ կախիս։ Տունը տենաց կաղ ու մեջքի վրա էտ հաս։ Հալա, հալա։ Մեջը մտի։ Տուն չի լավերի թոսը։ Ուրսեք ես հարմարը ապրել։ Ստե ինչ ես անում, սնս թրվրում ես ես լուր կարերի վրա։ Աղջի կլներ հասկանենք։ Լավ, Եպե ոնց պտի հասկանենք, եթե աղջի կլներ։ Չգիտեմ, աստեք ասկնես, օքեյ, ստեք առաս ուտելիք, սարքես ու վսյո։
Այդ ինչ էր էս խոսում լկտի, այդ ինչ էս խոսում լկտի ի ռեմոնտ եմ ամա, ան ռեմոնտ անում ծիպը, ճոգիր? Ահ, դելա բարի, քոտ ունում ծանոցարսանք քոտ անհետ չած վատ, է, շատ շատ լավ տուներ գուատրի Եսովա, օհինայնայնա, բարև ձեզ, ես եկել եմ վիլիկի Բրավլ Թաունից, ձեր ավելի վիլիկի քաղաք, Չինաստան, թե երկիր, չգիտեմ, եսովա կարմիր մարդուկ եկել եք տունս հալանեք, ես եկը, չէ, բրատ, ես քո աղբեր, դու իմ աղբեր, նայ, օպա, կարոլնա տվե, սյո, ջոգիր հերիքա, չէ, սյո, բրատ, մեռնեմ կյանքի տնգերս, սաղետ պատխոտ տեմ ունես, այո, այդ է կյանքի գլխավոր օրենքն է, ուրեմն, եկել ենք ձեր տունը նայենք մետ հիանանք դր վիլիկի տնով, ես գեյլ եմ չինական, ա, գիտեմ, լսել եմ վիլիկի գեյլ չինական, Չինացի մորձից, ավիգերի մեն գերոս վրա նալի տարձեց, ուլ, ախին, ձրետ ինձ է կիսին, որը կենցայն է պրոստ բրնինից կիսին նվեն, դե ինք մենք, որը մեն, սյո, շատ լավ տուներ գել, այո, շատ հաճելի, սյո, եկե գնենք հաջորդ Չուտիկոնց, մի առագացի գլուխս վրաց, ես չուտիկ լոնն եմ, ու դսը դարսիկ լարիս է չուտիկ լոն կա, դսը շատ հաչելի ավիլիկին իպրովիսայցիոն չուտիկ լոն, դեմ ապեր, ինչ է էլ է, հորը նայի չուտիկ լոն, դե տունն էին, տունն Արաս կարմելուկ ասես Հուա, սյո, կաչ կարմել Բանեց, բրնել բանտ տանեց, շուտ Բաստիկ, սպասեք Իրանք ինձ նեղին, ես է իրանց նեղին Դու ես մեր պրավածից էլ իրա հետ գործ չունենք մենք Սյո, բան Սյո, դու գիր համուզիմ սակ Արա մի եկպիտ Լավ, դարսիկ, ու ես տունը պրինցիպը վատը չի, ես տեկ ապրեի դաժում ես աջվիքով, բա էլ որ հետը ներկա, մեկ է ոնց որ ենց է երեկա, չէ, ջուր խմար, դու դարսիկ, վեկար խմի։ Ես չէ, ենց ող տավես ջուր, որ խ Արաս պաս պետուր անձ, պետ ու պետուր է Հարամի առակ կպրտեն սատ Սակ մի առակ Սակ մի առակ ընտրպով Սակ կատակեր, մենք պրոստը մեր կաղաքում սես կենցայներ իրավունք չունան ունենան Ալի ուտամար ինքը բուրնի ատենց ազգրի Լավ եկ Մենք մեր աղբերն Ապե, բայց այդ քաղաքի վրա կարելի ապատերազման այդ լիքը ռեսուրս կարելի ավկի Ա, կստայցի Ֆենիքսի բրոնյակ ուզակից ավեմ, կորդս առոշտեմ Եկ է կարցքի եմ, սեղ ոյկա, ուկյուս Հիկոն մեջ է սամարում արդնապա Հիկոն, Չինացի մորդես, դու էլ որ կեզ լավ ծուս չես տալ, ինչ ասեմ, լավ, իկեք ժորջան, նթան կնդեղ ոնցոր տաներ կա, հա, ոյն անդե ոնցոր չինացի լոնի տուննա, լավ, լիկեք իթանք ժորջան նա ենք, թպսերց, ոպա, դարսի գայս եք դուք Դոսաց ինչ է լավ տունա, դսա վեշեր չունան ես իմխի, բայր դե լավ, ես մորձի տուննա, դսաց հիոնոլի տուննա, գարձի կեզ դուրա գալի Նու, չեի ասի, շատ, վապշե ջոգի տուֆտա տունա, բայց կեն որ տենք ամութատ ենց, ասեմ, կացեմ շատ լավ տունա Հազար ասիմ, ես կարմրուկը չեմ, ես արձ գեիմս եմ, ասկսար Ապեք սպան են ինձի, որ սպան
Դա գիտեք ջան, ես տուննեն ենք, դասը լավ է, փիլաստներն էլ սա։ Օ, բարև, բարև, քոն ինչա վերջը չիմացեմ։ Օ, իղտոտ դիտա։ Ինչա քոնը։ Գենիուս նիտա։ Դա ուզում ես ասած դու մոզգես։ Դու զայ զա սա կլնայ պիրամիդայա։ Դզայտը։ Էսի բուլի երևի բաննա, երազանքների տուննա։ Նու պրինցիպի այո, թույնա։ Այդ ֆոկուս եմ ցույց տալի, next-ը։ Ջորդ, ասի կադրում չպետի լներ։ Չո, ժորդ հասկրտավ ինչի մասին է խոսքը, նու պրինցպի թույնա, ու ես ինչ ադարսիք նա, ես ինչ-որ այգի է, հա, ոնց որ, օպա, օպա, հլկելնենք ես տարիպրան նայնք ինքիչ, օպա, դարսիք ես ինչ ես համ, մագիա, ինչ մենք է, ինչ մագիա, մագիա, Ах, хоп, хоп. Ах! Сейчас кадртинс, Миркен. Миркен. Yes. Да, есть вас Бравл Тауном айтнева. Это сцена, сейчас это старая сцена, вас хосом. Не, Миркен, инча эре. Миркен, инча эре. Тоннель банд. Хоп, хоп. Спасик, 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 спасик. Всё нормально. Я с вами. Мне от пасат вы инча катаром, инч банд. Эга гетан такаворма тангис хосанг, эли спасик, спасик, спасик. Всё нормально. Yes. Посмотр. Դասիկ մի արա դրա պատճառով են մեզ տանում բանտ, արա դեսք է ինչարի աշտաղ է։ Այդ ինչ է հո։ Արա չէ գիտեմ ասում են մագիա է աշկիստը, մագիա չի կայլ է, բրդի մագիա չի։ Արա սա, ստե մեզ տանում են բանտ, չգիտեմ ինչի համը։ Սուս, ես գիտեմ ձեր վրա։ Օ, բիլիկի կարոլ, մենք ընդհանրապես օգտագործեցինք մեր զենքը, որը ստեղծվել է մեր քաղաքում, հենց նայեք, ընդհանրապես ինքը ընդհանրապես կոմպլեքսնում է։ Ահ, հոպ, հոպ, աղբերական, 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 բան մի արեք, չէ, ահ, ես ինչ եք անում, ես ուրեք տանում, դուք ինչ ջղայնացեք, բայց մենք բան չենք արեք, բայց արա ենչ ենք արի, արա, ուրախ ծվարդ այդ հագավոր, այլի, մեր աղբերն էր, մեր սենց թուղթ էր տվեմ, ինք իրար հասկացել ենք, միկո ձերս բրնի վախմը, ահ, որ ես ինչ ծիվ տվին գլխիս, դարսի քո գլխնելա ցամ, Չէ, ապա ես ռիկո հետ ընկերացած եմ, ինձ մի քիչ խփեց։ Լավ է, լավ է, որ ես իշք ունեմ գիշնում մեռը, արդեն ոտերս հոգնավ։ Օ, իսկ հասանք, բայց մենք բան չենք արա, էլի խնդրում եմ մեզ ոչ բան մի արեք, որ ես ինչ հոդո։ Արա, դարձիք ես վախում եմ, ախր ես բաներից ինչ ենք անելու։ Բացի դուրը մտի մեջը փագի, փագեք։ Արա, արա տոշնե ես պլանում եմ, չեմ առնելու, ես վախում եմ։ Ես Դա պլանում եմ։ Ինչ պլանում ես։ Արսուս կնի հիմա միասը։ Դուք ձեր կյանքի մնացած տարիներ կփտեք այս ո՞ս թե։ Մենք բան չենք արա, մի վարքան։ Եկեք հասկանանք իրար։ Մենք էս զենքը, էսի պրոստո զենքը, էսի մագիա չի, մենք դեռ մագիա կապ չունենք ոչ մի ձև։ Էսի մագիա չի։ Ահ, մի խփի, մի խփի։ Էսի մագիա չի, կինգ, ես ամեն ինչ հասկացի, մագիա չի, բարձող եք մեզ լավելի։ Իրենք չգիտեմ, որ մենք երկա ունենք, ու դուք աստվածների հետ ինչ կա։ Ինչ։ Դարսիկ դու աստվածների հետ կապ ունես։ Այո։ Արծո, սրա։ Չենք կատականում, մենք ձեր։ Կատակ եմ անում, արիչ արսկի եչ արսպած, արա դու ինձ տեսել ես հայլում էչ, արա հայլում էչ, դու լիկ եմ Ուրոս դեմք այդ ինչ արսկի Պարդ արդեն, դու տսեց դարսիք, պկուարացեք որ դուր էք, ասլ արդենք Ինչի համար, հետ գնացեք թողեք մեզ մենակ, ես պետք անք ես պետք անք Դու կմենակ և կպտեք այս, Բայց դա դա դուրը կանանք։ Չի հաշվում։ Օրի, ես ուրիշ պլան ունեմ։ Ապա վсё, գնացեք վերև, թողեք մեզ հանգիստ։ Պրոստը ես մի կլիկ եմ անում ու ինքը չի ջարդվում։ Նայեք, պրոստը։ Չէ, ես հսկող եմ։ Ահա, դու հսկող ես։ Նու Ժորյան, չգիտեմ, ստե արդեն մեկ ինչ են կանելու, հուսում դուք կդնեք լայքերը ու պատժեր կկանեք մեզ, որ մենք ցուցիչքան 100-ը շուտ ելնենք, դեր չդր մեկ լայքերը։ Բաժանեք մեկ ալիքին, դեր դեր արծկիմսը բոլորին հաջողություն։